Vermek, çörtünmek, elma, san, atar, arınmek. Ete çelik olsun. Anacan, çok çok hiç be. Arayı da bir dur. Եվ դրանք դաշտեր են հիմա ծաղկավետ։ Ես թվինի բանը եմ ծախում։ Ես այդ գալ։ Ես անուն չեմ, ես զբաղվեցի այլ բաների կառուցմամբ, որոնք անհրաժեշտ համարեցի, ու մայրուղիներ Սլացանի միջով, բարակ արահետներ, հազար մի ճամփա միացին, և ես հարմար տներ սարքեցի նրանց համար, ովքեր գիտեն իսկական կարգ իրերի, գիտեն ամաչելը, նրանք ամպրին նայող են բոլորից հեռու, նրանց անունը սարերում է, ուրան ձեռքերը կոշտացել են աշխարհը կամովին կառուցելուց, ծովապատնեշներ ու կամուրջներ ծովի վրա։ Հիացում նրա մեջ ապրողներին և ուժին նրա, ու հավանություն, և տարածություններ դրեցի մեջ, որովհետև շատ բան տեսա ու նաև կռահեցի, և դրանք դաշտեր են հիմա ծաղկավետ, քաղաքներ խաչվեցին իրար մեջ ի մեջ, գնալ գալն ու Երուսաղեմը եղավ, և քաղաքների կասկածը կառուցեցի, բայց իմացա, և ջրաղացներ ու հողմաղացներ, կռիվ ու լռություն, արդեն ուրախություն միայն, քանզի ինչով երկու մասնիկ իրար կառուցված են մնում, դատարկությունը չէ, այլ ամպերի նման նոր իրերի աշխարհ։ Իստի լարերեք։